Մեկը մյուս ետևից ձեռք նառնելով կրծեր զավակի լուսանկարները, Հարություն Նոթիկին Աստղիկը վերիշում ու վերապրում են դրանց մեջ արտացոլված իրենց ընտանեկան կյանքի երջանիկակ ընթարթները։ Հայկի տարվելը ջութակով ու կոնտրաբասով, նրա անփոփոխ սանրվածքը, անսահման բարությունն ու արդարության ձգտումը։ Շատ մարդամոտ ժպտեր ես, ոնց որ միշտ եղել է ինքը տենց էլ, բոլորն էլ տենց են ճանաչում էլ Հայկի։ Բոլոր վեճեր ժամանակ ինքը հարթեցնողն է եղել։ Կապ չունի, այդ Բաքում կլիներ, չգիտեմ, հարազատների մեջ կլիներ, թեկուզ թեժ խոսակցություն։ Մի հատ անծանոթ երեխա ուղղակի նեղացրել են ինքը տեղակի, ասում է բա քեզ պետք է օրինակ ուղղակի, չէ, այտենց չի եղնի հաստատ, ինքը կարող է ինձ ասել հա այդ պահին, գնար, ես ասենք մի ժամ հետո իմանայի, ինքը գնացել օգնել է այդ մարդուն, լրիվ անծանոթ, ու տենց սաղին, ու երբ որ ասում ենք բախի, ասում էր ես աստված ունեմ։ Հայկի ազնվությունն ու հայրենասիրությունը Երևան եկան նաև զորակոչի ընթացքում։ Անտեսելով ձեռքի կոտրվածքի հետևանքով ի հայտ եկած խնդիրները, ընդունելով մոր հորդորները, նա զորակոչվում է բանակ և անցնում հեշտացված օրվա կարգացուցակով զինծառայության։ Բշկական, որ ինչ-որ X հաստատությունում ենք, ու կարող ենք ինչ-որ բան անել, բայց չեն կարել։ Ասացի կներես, բայց ես ոչ մի բան չեմ անի Հայկ ջան, ասաց ոնց կուզես ման, նորմալ է։ Ու ասել եմ, մենք հեղափոխություն ենք արել, եթե դու չգնաս, ով պիտի գնա, ես հետո հավատացել եմ ազնի որոշումներին։ Հետագա 20 ամիսներին ծառայությունը ընթանում էր ինչպես կարգն է, սակայն ամենը կտրուկ ու անշրջադարձ փոխվեց 2020-ի սեպտեմբերի 27-ի առավոտյան։ Դուք ձեզի լավն եք, մենք ստեղ կանգնացենք, ձեր համար ենք կանգնացել, այդ էղը իրանց ասած բառերը։ Ամեն ժոպե, երբ որ հետը խոսացել եմ, մեր ընկերներից ինչ-որ մեկը կարող է ինչ-որ մեկի երեխայի անունտար, ես հարցնի, Հայկ, ես ինչ մարդուն գիտես, Հայկ, ինչ մարդուն գիտես, ինքը ասում էր, մամա, ես ժամանակ չունեմ, բայց մի անգամ ասեցի, բալես, իմ մայրական ուժերը քոնն են, տիեզերքից իմ բոլոր ուժերը քոնն են, հիշում ես ապրիլյանին ես ու դու ոնց ենք, ամբողջ ազգը ոնց էր, հիմա դրանից հազարապատիկ ուժեղ ազգովի կանգնած ենք ձեր մեջքին, չվախենաս, իմ ուժերը քոնն են։ Պատերազմի առաջին իսկ օրը շրջապակման մեջ հայտնված մարտականակերներ կորցրած Հայկը, անտեսելով ձեռքի վնասվածքը, նետվում է կռվի հորձանուտը, Վաշտի տղաների հետ միասին պաշտպանելու հայրենիքը։ Ընկերուհին ասել է ուրեմն առաջի օրերը, Հայկ, գիտես, լսել եմ մարդիկ իրենց ոտքից կրակում են, գնում են հոսպիտալ, կարող եմ միտը, ասել եմ մյուս անգամ չհավաքես ես համարը, ինձ ում տղնես դրել։ Հրամանատարին ասել եմ մատանիտ փայլում է, կխփեն, հրամանատարն ասել է ռիժով որ մատանին հանեմ, ավելի շուտ մայրամը կխփի կնոջ համար ասել, հետո տղաներից մեկը դա վառվելուց է եղել, հրամանատարը գնացել այդ տղայի ետևից, բայց արդեն ոտքից վիրավորված է եղել հրամանատարը, կարար իջներ հոսպիտալ, հրամանատարն է չի թողել տղերքին ախր, վիրավորված գնացել է մյուս տղային փրկելու ու այնտեղ արդեն մահացու վիրավորումը ստացել։ Մեկը մյուսի համար հաստատ կյանքը տվող տղերք էին ու չգիտեմ, դրանից մենք ավելի շատ ուզում ենք, որ մեզ թողեին, մենք կռվեինք, քան թե մենք մնայինք այդ նույն տեղը, հասկանալով, որ սենց ոչ մի բան չենք կարող մենք անենք։ Իր մարտական ընկերների, Հայկի և Մխիթարի հետ պատերազմի առաջին իսկ օրվանից մարտերին մասնակցած Աբիկ Մարկարյանը երբեք չի մոռան այն օրը, երբ ստացավ հրազենային, որոշ ժամանակից նաև բեկորային վիրավորում։ Որ հրազենային վիրավորումն եղավ, այն որ բոլորն էլ իրար հետ մի մարդու պես քաշեցին այդ դեպի այդ ճանապարհ, որտեղի սկորին պետք է գարտաներ։ Վերջինը հիշում եմ, որ սնարյադը գալիս էր արդեն մեր վրա, նոր-նոր սկսվող գրադի սնարյադները։ Հայկի և Մխիթարի շնորհիվ ողջ մնացած զինվորը կոմայից ուշքի եկել օրեր անց, արդեն Երևանում։ Հայկոն եմ ուխանդրուկ եմ կյանքը։ Ու տենց գիրվս, մինչև եսր, բայց չեմ բախվես իրանց հետ խոսամ։ Աբիգը դեռ չգիտեր, նրան դեռ չէին ասել, որ այդ նին օրը իրեն փրկած Հայկն ու Մխիթարը հրաժարվելով նահանջել, կռվել էին մինչև վերջ ու զոհվել հերոսի մահով։ Այդ հին օրը Հայկից ու Մխոյից դուխով տղա ես չեմ տեսել, տլնում էին, պերկանդրնում էին տանգի վրա խոսքի, տանգին լարում էին ախպես, ավտոմատով տանգին լարում էին։
Իմացա որ երթվել եմ, որ իար չեն լքել ու տղաները ուղակի։ Հետսկզբի օրերը մենք մեղադրում էինք, բայց իրանք հասկացել են, որ վիճակը շատ լուրջ էր, բայց հասկանալով հանդերձ, որ մտածել են, որ ստեղ տուն տեղ կա, հայրենիք կա, ասենց ասեմ, աչքերը փակել են ու իջել են ներքև, իրանք հենց են մտածել, ոնց որ պետք էր, որ մտածեր հայ զավակը, հայ զինվորը։ Այդ որոշումը շատ ճիշտ որոշում է, ես խոնարհվում եմ միայն որոշման առաջ, ես չեմ կարող ասել, հա երբեմն ասում եմ, նեղանում եմ հենց ինքս ինձ, հայք հետո ասում եմ չէ կնես, բալես լավ է սարը, ճիշտ է սարը, դու առաքելություն ուներ ես երկրի վրա, նույնը ես կանեի, բալես մենք ոչ մեկս չենք մնալու, ես գալում երբեք չփոշմանես, որ դու այդ քայլը արել ես, շատ ճիշտ է սարը, իմ զրուցը տղայս է, դու դա է։ Իրանք ամեն ինչ հասկացել են, հետո մենք մտածեցինք, դե որպես ծնող այդ վիշտը տեսնելով մեղադրում էինք, բայց հետո ես հասկացա, որ մեղադրել պետք էր, ճիշտն է, ոնց իրանք կթել են, այտենց ճիշտը տենց էլ արել են։ Մենք արժանապատիվ ապրելու որակ պիտի ապահովենք ազգովի, մենք այդ ենք պարտկես տղերքին, ես ուրիշ բան չեմ ասում հայրենիք, այս են, մենք պիտի լինենք արժանապատիվ հասարակություն։ Հենց ընես չի, որ անտեղի զողվել են ենք, ամեն են զողվել չի, տղները հասկանալով, որ գիտեն հետ չեն գալու, բայց մարդը արել են միջը վերջ, անհնարին են արել, իրանք հասկանում եք, պատմություն են կերտել հայ ազգի համար։ Պարտենք ինչ նպատակի համար, որ իրանք կրվել են, այդ նպատակն ենք մենք իրան սպարտ, անկախ ամեն ինչից առաջնային պահենք մեր հողն ու ընտանիքը, տղերքի նպատակը պետք է ապրենք ու ի կատարածենք։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Ռուբեր Մնացականյան, Զինուժ